Բարև ձեզ, բացվող փակագծերն է մեր եթերում եւ այսօր Լիլիայի հետ մենք զրուցելու ենք եկող տարվա 2023 թվականի պետբյուջեի նախագծի մասին, երեք արդեն կառավարության նիստում, ինչպես նաեւ ազգային ժողովի քննարկման է ներկայացվել պետական բյուջեի նախագիծը 2023 թվականի եւ այնտեղ նաեւ նախանշված են մի շարք այսպես հետաքրքիր ծախսեր, օրինակ մասնավորապես նշված է, որ անվտանգային եւ տնտեսական ենթակառուցվածքների բարելավմանը ուղղվող կապիտալ ծախսերը զգալիորեն ավելացել են եւ դրանք կազմել են 557 միլիարդ դրամ, ինչը մոտ 200 միլիարդ դրամով ավելի է, քան սահմանվել է 2022 թվականի պետբյուջեով։ Լիլիա, ինչ է նաև սա նշանակում, ինչպես նաև մնացած ցուցանիշները, եթե դիտարկում ենք, կարծես թե եկող տարվա բյուջեն բավականին այսպես հարաբերականորեն ասած հարուստ բյուջե է, եթե նկատի ենք ունենում ծախսերը, այնտեղ ունենք օրինակ աշխատավարձի բարձրացում, պարտքի սպասարկումն է բավականին լավ վիճակում ըստ կառավարության ներկայացուցիչների, իսկապես մենք ունենք այսպես բավականին լավ վիճակում գտնվող բյուջե եկող տարվա։ Իրականում հարցադրումը բավական հետաքրքիր է եւ վստահ եմ, որ այսօր մեր հանրությանը շատ հետաքրքրող հարցերից մեկն է, հատկապես երեկվա այդ տնտեսական գեր լավ իրավիճակի ներկայացումից հետո, հա, կառավարության կողմից։ Գիտես, այդ հարցին կարելի է պատասխանել եւ այո, եւ ոչ։ Այսինքն, առհասարակ վերջին ամիսներին, երբ որ մենք հետևում ենք վիճակագրական տենդենսներին եւ նաեւ իրական միտումներին տնտեսության մեջ, մենք կարող ենք արձանագրել աճեր։ Աճեր կան, չենք կարող հերքել, բայց ինչպես եւ միշտ ասել ենք, այսօր էլ կրկնում եմ, որ աճերի հիմքում պետք է հասկանալ, որոնք են գործոնները, որոնք են ապահովել այդ աճերը, որքանով են դրանք պայմանավորված տնտեսությունում, իրական հատվածում տեղի ունեցող գործընթացների հետ, որքանով են պայմանավորված ներտնտեսական արտադրողականության եւ արդյունավետության աճի հետ, եւ եթե ոչ, ապա ինչ գործոններով են դրանք պայմանավորված։ Հիմա տեսեք, չեմ ուզի նորից կրկնվել հենց այս տաղավարում, միասին զրուցել ենք, հա, այդ հարցերի շուրջ, որ այսօր մեր տնտեսությունում գրանցված շարժերը, որոնք արտացոլվում են վիճակագրական տվյալներում, մեծապես պայմանավորված են արտաքին գործոններով։ Լավ է դա, թե վատ, բնականաբար լավ է, այսինքն ստեղծվել է այնպիսի միջավայր, ստեղծվել են այնպիսի պայմաններ, որի արդյունքում այսօր փաստացի մեր տնտեսությունում գրանցվում են աճեր, որոշակի ոլորտներ ուղղակի ազդեցության ներքո են, այդ թվում ծառայությունների ոլորտը, առևտրի ոլորտը, հարակից այլ ոլորտներ, որ եւ այդ թվում նաեւ բնակչության որոշակի հատվածներ, որոնք ուղղակիորեն օգտվում են այդ ամենից։ Բնականաբար դա լավ է, եւ բնականաբար դա պիտի արտացոլվեր ամբողջ մակրոտնտեսական ցուցանիշների վրա, նաեւ ածանցյալ կերպով, տես խոսում ենք բյուջեի մասին, բնականաբար բյուջետային եկամուտներ են ավելանում ի հաշիվ հարկային միջոցների ավելացման, հարկային եկամուտների ավելացումը։ Այս զբոսաշրջիկների հոսքը եւս նպաստել է։ Երբ որ խոսում ենք արտաքին գործոնների մասին, առաջին հերթին ի նկատի ունենք հենց օտարերկրացիների ներհոսքը, որտեղ տես այստեղ խնդիրը միայն նրանով չէ պայմանավորված, որ զբոսաշրջիկ է եկել։ Նախ եկեք տարանջատենք դասական զբոսաշրջությունը այն զբոսաշրջային հոսքերի հետ, որին ականատես եղանք այս տարվա ընթացքում։ Դա որևէ կերպ դասական զբոսաշրջությունը չէ, դա ունի եւ դրական կողմեր, եւ բացասական կողմեր։ Դրական կողմը այն է, որ ի տարբերություն դասական զբոսաշրջային հոսքերի, այդ խիստ ժամկետայնությունը եւ սեզոնայնությունը այս պարագայում կարծես թե չի գործում, այսինքն դրանց թվում կան մարդիկ, որոնք այդ թվում նաեւ առնվազն այս պահին դեռ նպատակ ունեն Հայաստանում ապրելու եւ նաեւ գիտենք, որ տնտեսական գործունեություն իրականացնելու, բայց բացասական է այնքանով, որ ի տարբերություն այդ ավանդական զբոսաշրջային հոսքերի, այս հոսքերը կանխատեսելի չեն որևէ կերպ, այսինքն հատկապես երբ որ մենք այսօր ունենք այդ ցավալի իրադարձությունները սահմանների հետ կապված, հատկապես որ մենք փաստացի գտնվում ենք պատերազմի մեջ, չունենք որևէ արտաքին անվտանգային երաշխիքներ, նաև չունենք կանխատեսելիություն, թե այդ հոսքերը ինչ վարքագիծ կդրսևորեն հետագայում։ Սա հենց այդ բացասական կողմն է, կանխատեսելիության որևէ մոտարկման հնարավորության բացակայություն, հա, եւ այս իմաստով նաեւ դրանից ածանցալ բխում է այն բոլոր տնտեսական աճերը եւ ցուցանիշները եւ հետագա միտումները, որոնք պայմանավորված են այդ գործոններով։ Եվ եթե այսպես ամփոփ պատասխանեմ հարցիդ, ապա այդ դրական միտումները անշուշտ կան, դրանք վիճակագրորեն եւ բացարձակ արժեքով արձանագրվել են, բայց նաեւ արտաքին գործոններով պայմանավորված լինելու հանգամանք
հոգեհիմանքն է մեծապես, որ այսօր յուրաքանչյուրս Հայաստանի քաղաքացիները առանձնապես մեր կենսամակարդակի վրա դրական ազդեցություն չեն զգում։ Դες խոսում են նվազագույն աշխատավարձի մասին, սեպտեմբերին նվազագույն կենսաթոշակի շեմի բարձրացումը։ Իդեպ նվազագույն աշխատավարձի մասով ուզում եմ հիշեցնել, որ սա նորություն չէր։ Ասել էին, որ կլինի, պարզապես հիմա փաստեց բյուջեի նախագծի քննարկման համատեքստում մասնավորեցրեցին երբանից եւ ինչքան կլինի։ Իդեպ չեմ կարող նաեւ չանդրադառնալ այն հանգամանքին, որ առաջին անգամ չէ նման դեպքը եւ բազմաթիվ են արդեն այս կառավարության, այս իշխանության պարագայում այդ դեպքերը կրկնվում, որ մտածենք, թե պարզապես զուգադիպությունը երբ հանրության համար ցավալի իրադարձությունների համատեքստում հանկարծ հայտնվում են տնտեսական շատ լավ վիճակի մասին պատմող իշխանություններ, անցիկ։ Բնականաբար հանրային ուշադրության սևեռում շատ ավելի կարևոր խնդիրներից, բնականաբար հանրության մոտ տրամադրությունների լավարկում, աշխատանքի արդյունքի ցուցադրության փորձ, որ այ մենք արդյունավետ ենք աշխատում, մենք տնտեսություն ենք զարգացնում, եւ ցավոք սրտի, բայց հանրության նկատմամբ հանրության մոտեցումների եւ արժե համակարգի նկատմամբ թյուր կարծիք այս իշխանության, երբ կարծում եմ, որ այն դեպքում, երբ որ մենք սահմաններին կորցնում ենք մեր եղբայրներին, մեր հանրության համար շատ ավելի կարևոր կլինի տնտեսական թեմաները, նյութական արժեքները, քան մարդկային կյանքն ու անվտանգային խնդիրները, ես վստահ եմ, որ դա այդպես չի, բայց այս իշխանությունը կամ իրապես հավատում է, որ դա այդպես է, կամ առնվազն ցույց է տալիս, որ դա այդպես է, այդ թվում նաեւ փորձելով գուցե տարածել այդ թեզը հանրության մեջ։ Դու հետաքրքիր արդեն անցում կատարեցիր նվազագույն աշխատավարձի բարձրացմանը կառավարության կողմից։ Կառավարությունը առաջարկում է, որ 23 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձի չափը 68,000-ից դարձնել 75,000 դրամ։ Որքանով է սա իրատեսական եւ արդյոք հնարավոր է մեր բյուջեի շրջանակներում եւ նաեւ հաշվի առնելով քո նշած այդ բոլոր միտումները եւ նաեւ գործոնները ունենալ այսպիսի աշխատավարձի չափ նվազել։ Դա չի խախտի այն սանդղակը աշխատավարձային, որ մենք ունենք։ Մտահոգությունը արդարացված է։ Այս պահի դրությամբ ցուցանիշները կարծես թե վկայում են այն մասին, որ այդ 7000 դրամով բարձրացման հնարավորությունը ունի։ Դրան ի նպաստ աշխատում են նաեւ այն բոլոր պարգևավճարների, հավելավճարների, տարատեսակ չհիմնավորված եւ որևէ կերպ ոչ օբյեկտիվ ծախսերի առկայությունը, որը եւս գալիս է փաստելու, որ փաստորեն կան միջոցներ։ Պարզապես այդ միջոցները ըստ նպատակահարմարության ուղղվում են տարբեր ուղություններով։ Եվ հետեւաբար գոնե այս պահի դրությամբ կարծում եմ կարող ենք արձանագրել, որ այդ հնարավորությունները կան։ Վերադառնալով նախորդ թեզին, այլ է խնդիրը, թե մենք ինչ կունենանք 2023 թվականին, երբ հաստացի կգա այդ սահմանված ծախսերը իրականացնելու ժամանակաշրջանը։ Ես հիշեցնեմ, որ բյուջեի նախագիծը դա օրենքով սահմանված փաստաթուղթ է, որը պարտադիր է կատարման։ Եվ հետևաբար այն պարագայում, երբ որ քո տնտեսության աճը, այս գրանցված արդյունքները եւ դրա ազանցալ էֆեկտները, որոնք բյուջետային եկամուտ են ապահովում, կանխատեսելի չեն եւ մեծ է ռիսկը, որ այս տակացումը տնտեսության այսօրվա կարող է ինչ որ պահից պարզապես այլևս չլինել եւ տնտեսությունը կհայտնվի լուրջ մարտահրավերների առաջ, այդ թվում նաեւ առաջացնում է մտավախություն, որ նույն սպասվող տարվա ընթացքում գուցե այդ սահմանված օրենքով սահմանված ծախսերը ծախսերի համար փաստորեն այլևս չլինեն միջոցներ կամ չլինեն անհրաժեշտ բավարար միջոցները, հետեւաբար այստեղ կա բավական մեծ ռիսկ, որ մենք կարող ենք բյուջետային հերթական դեֆիցիտի առաջ կանգնել, ինչը ինչպես միշտ ավանդաբար փակվում է պետական պարտքի ներգրավմամբ։ Բավական հետաքրքիր էր պետական պարտքի վերաբերյալ գնահատականները, տեսեք, էլի եւ այո եւ ոչ։ Մենք այսօր ունենք ֆինանսական այնպիսի իրավիճակ, երբ գրեթե ողջ տարվա ընթացքում կամ առնվազն բավական երկար ժամանակ ունենք դրամի կայունացում։ Դրամի կայունացման դրական եւ բացական հետևանքների մասին խոսել ենք, առավել քան ակնհայտ է այսօր արդեն, որ դրամի կայունացումը ինքը մեր տնտեսության համար բավական ռիսկային է, կրկին առաջին հերթին պայմանավորված հանգամանքով, որ շատ կտրուկ կարող է դրամը արժե զրկվել, եթե օրինակ այդ հոսքերը ինչ որ պահի պարզապես դադարեն կամ Հայաստանից այլ ուղղությամբ դուրս կան այդ նույն օտարերկրացիները, եւ արդյունքում դոլարի արժեզրկման արդյունքում անվանական պարտքի անվանական չափը նվազել է։
Բնականաբար այդ վիճակագրությունը եւս պիտի արձանագրվեր։ Հիմա ասել, որ ստում են պետական պարտքը չի նվազել, բնականաբար կլինի սխալ։ Բայց միևնույն ժամանակ ուրախանալ եւ այսպես շատ հանգիստ լինել, որ պետական պարտքի նվազումը տեղի ունեցել, եւս կարծում եմ շատ ռիսկային է։ Երբ որ սկզբնական շրջանում դրամը արդեն նկատելի էր, որ տևական ժամանակայնություն է պահպանելու կամ արդեն որոշ ժամանակ անցել էր այդ հանգամանքը արձանագրվելուց հետո, իթիվս բազմաթիվ բացասական էֆեկտների եւ բացասական հնարավոր զարգացումների նաեւ օբյեկտիվորեն բարձացվում էր հարց, որ մյուս կողմից սա հնարավորություն է էժան դոլար հավաքագրելու եւ դոլարային պարտավորությունները իրականացնելու։ Իսկապես կար այդ օբյեկտիվ հույսը։ Հիմա կդժվարանան պատասխանել, որքանով են այդ հույսերն իրականացել եւ որքանով է այդ թվում դրա արդյունքում այսօր պետական պարտքի հնահարաբերակցությունը նվազել, բայց առնվազն նույն ֆինանսների նախարարի ոչ վաղ անցյալում մոտ 1-2 ամիս առաջ արված հայտարարության համաձայն էլ պետական պարտքի նվազումը եղել է զուտ դոլարի արժե զրկման արդյունքում, այսինքն խնդիրը այստեղ տեխնիկական հաշվարկի մեջ է, ցավոք սրտի, իսկապես ցավոք սրտի։ Բնականաբար, որտեղ ինչպես նշեցինք, արդեն մեկ անգամ չէ կրկնվել այդ դեպքը, որովհետև մենք մտածենք, որ սա զուտ պատահականություն է, հանրության համար ցավալի շրջադարձային իրավիճակներում ինչ-որ դրական լույսի ներքո որոշ երևույթներ փորձել ներկայացնելը։ Այնուամենայնիվ, շատ օբյեկտիվ լինելու պարագայում դեռ գուցե իսկապես այդ պահուստավորված դոլարով որոշակի պարտավորությունների մարման խնդիրը կա, եւ դա միայն ի նպաստ է Հայաստանի Հանրապետության, որովհետև հնայի այդ վտանգավոր կոչված հաշեմը անցնելուց հետո շատ լուրջ խնդիրներ են առաջացնում տնտեսության համար, մի կողմից պարտքային պարտավորությունների կատարման տեսանկյունից, մյուս կողմից միջազգային գնահատականների եւ հետագա անհրաժեշտության դեպքում պարտավորությունների ավելացման համար խնդիրներ կարող են առաջանալ, այս պահին ներկայացվում է հակառակ պատկերը։ Իդեպ ընդհանուր առմամբ, երբ որ մենք խոսում ենք այս լավ ցուցանիշների մասին, դրական մոտեցումների մասին, նախ իսեր Աստծո, ոչ ոք թող չկարծի, թե ինչ որ մեկը տխրում է այդ հանգամանքից, բնականաբար սա բոլորիս է վերաբերվում, մեր տնտեսությունն է, մեր կենսամակարդակն է, մեր հզորություններն են, մեր ապագան է եւ այլն, եւ հետեւաբար յուրաքանչյուրս անշուշտ պիտի լինենք միայն ուրախ, եթե իսկապես այս ամենը որակական աճեր են։ Ցավոք սրտի դեռ չունեմ հակվածություն, որ բացառապես որակական արդյունքներ են, գուցե ինչ որ ազդեցություններ կան դրական եւ անշուշտ կապիտալիզացնելու իրական հնարավորություններ կան, այդ թվում այս խիստ ժամանակավոր, խիստ ռիսկային գործոններով պայմանավորված դրական միտումները, բայց այդ կապիտալիզացվ, որքանով է կապիտալիզացվել դրա մակարդակը հաշվարկելու համար, այս պահին մենք չունենք դեռևս անհրաժեշտ ժամանակային ֆորա դրա գնահատականները տալու համար, փոխարեն ունենք գյուղատնտեսության անկումային ոլորտ, որը կարծես թե ցույց է տալիս հակառակը, փոխարենը ունենք քրոնիկ կերպով չիրականացվող կապիտալ ծախսեր, թերակատարվող կապիտալ ծախսեր, իդեպ կառավարության ներկայացուների կողմից եւս անդադար նշվում է, որ տնտեսությունը ունակ չէ, իսկ դա խոսում է տնտեսության իրական հատվածի կարողությունների բացակայության մասին։ Սովորության համաձայն գուցե հնարավոր է հերթական անգամ մեղքը բարդել տնտեսվարողի վրա, բնակչության վրա, չգիտեմ, ոչ արդյունավետ բիզնես իրականացնող տնտեսվարող սուբյեկտի վրա, բայց այստեղ իրականում ընդհանուր առմամբ գլոբալ կառավարման խնդիրների ներքո ենք մենք կանգնած։ Եվ նաև, որպես այսպես ամփոփում, հա, այս թեմայի, մենք 2018 թվականից սկսած առաջին անգամ չենք աննախադեպ ցուցանիշների մասին լսում։ Մենք լսել ենք տնտեսական հեղափոխության մասին, մենք լսել ենք ներդրումային սպասվող բումի մասին, անգամ լսել ենք, որ այդ բումը արդեն իրականություն է դարձած, մենք լսել ենք աննախադեպ տնտեսական աճի մասին եւ աննախադեպ աշխատատեղերի բարձրացման մասին, ես չգիտեմ, տարատեսակ այլ ցուցանիշների մասին, բայց արդյունքում վստահ եմ, մեզ լսողները կփաստեն, որ մեր կենսամակարդակը որևէ կերպ չի ավելանում, իսկ դա խոսում է անկյունաքարային, առանցքային, ինստիտուցիոնալ առկա խնդիրների մասին, որոնք չեն լուծվում։ Այդ խնդիրները լուծվում են այն դեպքում, երբ որ տնտեսությունում արձանագրված փոփոխությունները կրում են ինստիտուցիոնալ եւ որակական բնույթ։ Մենք այսօր դրա ականատեսը չենք որևէ կերպ։ Կրկնում եմ, այս ամենը չի գալիս հերքելու առկա աճերը եւ դրական միտումները որևէ կերպ, այսինքն դրա օբյեկտիվ բոլոր գործոններն առկային, բայց այդ ամենը գալիս է եւս մեկ անգամ փաստելու, որ ա այս բոլոր դրական միտումները ընդհանրապես կապ չունեն այս իշխանության քաղաքականության հետ, տնտեսական քաղաքականության հետ, եւ երկրորդը, սրանք դեռ չեն կապիտալիզացվում, չեն իրական հատված ներմուծվում տնտեսության, ինչը իշխանության եւ արդյունավետ կառավարման խնդիրն է։
Շատ բարի, շնորհակալ եմ շատ, Լիլիա։ Շնորհակալ։ Նշեմ, որ այսօր մենք հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ Լիլիա Ամիրխանյանի հետ զրուցում էինք 2023 թվականի պետական բյուջեի նախագծի շուրջ, որը արդեն դրվել է քննարկման, և Լիլիան մի շարք շեշտադրումներ ներկայացրեց, թե այ ինչ է նշանակում կառավարության հնչեցրած այս կամ այն հայտարարությունը մեր բավականին լավ այսպես կոչված տնտեսական աճի և արդյունավետ ծախսերի վերաբերյալ. Այսքանը առայժմ։